Պետական քաղաքական և կուսակցական գործիչ Անտոն Քոչինյանի 100-ամյակին ընդառաջ Հոբելյանական միջոցառումները շարունակվեցին Վանաձորում։ Հոկտեմբերի 22-ին մարզային և քաղաքային իշխանությունների ներկայացուցիչները, հոգևոր հայրերն ու բազմաթիվ քաղաքացիներ հավաքվել էին գործչի արձանի մոտ խնկարկելու և հարգանքի տուրք մատուցելու նրա հիշատակին։ Հոբելյանական միջոցառումները շարունակվեցին Վանաձորի Հովանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում, որտեղ ներկայացվեց ականավոր գործչի կյանքն ու գործունեությունը։ Անտոն Քոչինյանն իր գործունեությամբ նպաստել է մեր երկրի տնտեսական հզորացմանն ու զարգացմանը, ստեղծել գործարաններ, մշակութային կենտրոններ։ Նրա օրոք կառուցվեցին Սարդարապատի հուշահամալիրը, Էրեբունի թանգարանը, Հրազդան մարզադաշտն ու ծիծեռնակաբերդը։ Վերջինիս ընտրությունն այդ տարիներին մեր ժողովրդի համար ամենամեծ ձեռքբերումներից էր։ Անտոն Քոչինյանն իր ողջ կյանքն ապրեց գործնեան մահ կարգախոսով։ Աշխատանքների մասին ես չէ, որ պետք է ներկայացնեմ, որովհետև պատմությունը արդեն կա, կա նրա կատարած մեծածավալ աշխատանքների մասին, թե Հայաստանի տնտեսական հզորացման գործում ինչ մեծ դեր է ունեցել Անտոն Երվանդի Քոչինյանը, և մենք ուղղակի այսօր մեր պարտքի պարտն ենք համարում, որ ծննդյան 100-ամյակին մեծարենք մեր մեծ քաղաքական գործչին, մեկ անգամ եւս հիշենք նրա կատարած աշխատանքները եւ այս ամենը դարձնենք մեր նոր սերունդների համար գոնե իմաստալից, որպեսզի նրանք կարողանան նույնպես շարունակել նման հոբելյանական միջոցառումները։ Նրա գործունեության գիտակները նշում են, որ Անտոն Քոչինյանին ու նրա գործունեությանը կարելի է միայն դրական բնութագրումներ տալ։ Շինարար, արարող, ստեղծող, կառուցող ազգային նկարագրող մարդ անհատ, որ իր ամբողջ կյանքի ընթացքում հիմնական և կարևորը համարում էր զարգացած Հայաստանը ստեղծելը և այդ զարգացած երկրում բարեկեցիկ կյանքը ապահովելը։ Մարդ անհատ, որը մտածեց, զարգացրեց և ամեն ինչ արեց, որպեսի այս երկրում ապրող մարդը իրեն զգա իսկապես մարդ անհատ։ Մարդ անհատը կրտվեց, դաստիրակվեց, ուներ սոցիալական պաշտպանության հնարավորություններ և մի վերջին հաշվով, ինչքան էլ մենք փորձենք ինչ-ինչ խնդիրների մասին խոսել, իր ժամանակի մարդն էր, Անտոն Քոչինյանի ժամանակը այնպիսին էր, հենց այնպիսին էր, ինչպիսին ինքն էր տվյալ գուցե սոցիալական դարաշրջանը, բայց այդ դարաշրջանում նա իր հրաշքներ գործեց, հրաշքներ։ Անտոն Քոչինյան քաղաքական գործչին նրա եղբորորդին ներկայացնում է որպես ժողովրդի մարդ, այնինչի ականատեսն են եղել տարիներ շարունակ և այսօր էլ վերականգնվում է ավանդույթը։ Դեմոկրատիկ մարդ էր, ժողովրդային, նա չէր վախենում փողոց դուրս գալ մարդկանց հետ շփվելուց, որտեղ վախենալու բան չուներ, նա թիկնապանություններ չուներ, նա հանգիստ դուրս էր գալի և որտեղ որ իրան ճանաչում էին, շատ մեծ պատվով ճանապարհում էին։ Մենք հազարավոր օրինակներ ունենք այդ իմ ասացի, մարդկանց սիրում էր և իրան էլ էին շատ սիրում։ Ինձ թվում է, որ բավականաչափ արժանավայել են դիմավորում 100-ամյակը և մենք շատ գոհ ենք, որովհետև այդ մտցրության մեջից կամաց-կամաց դուրս է գալիս այդ անունը, ժողովրդը ի զարմանք ասում է, վայ, ես ուրեմն էս էլ ա իր արածը, էս էլ ենք արել, շատ բերինաստիճանի դուրեկան է այդ ամեն ինչը։ Ավելի տարեցները լավ գիտեն ականավոր գործչին, իսկ նոր սերունդն իսկապես 100-ամյակին ընդառաջ սկսեց ճանաչել նրան։ Հանրությունը եւս մեկ անգամ տեղեկացված լինի, հանրությունը եւս մեկ անգամ առավել եւս մատաղ սերնդի ներկայացուները կարողանան հասկանալ այդ մարդուն գոնե նվազագույն չափով, նրա կյանքը, գործունեությունը, նրա թողածը այս երկրում, Հայաստան աշխարհում, բնավորության, նրա խառնվածքի նկարագիրը, մի խոսքով այնինչ հնարավոր է ոչ այնքան խորությամբ, բայց հասցնել այդ բոլորը հանրության։ Անտոն Քոչինյանի կյանքին և գործունեությանը վերաբերող ցուցահանդեսը կտեղափոխվի և կշարունակվի գործել հայրենի գյուղում, նրա անունը կրող դպրոցում։ Առաջիկայում ընթերցողի սեղանին կդրվեն Վլադիմիր Պետրոսյանի Անտոն Քոչինյանի ժամանակը և ժամանակակիցներն Անտոն Քոչինյանի մասին հուշագրությունը, իսկ արդեն հեռուստադիտողի դատին են հանձնվել 3 տեսաֆիլմեր։ Նայն է Մաթևոսյան, Արայիկ Նազարյան, Միգ Հռը։